Կյանքը կարճատև, սխշանքն անմա։ Գյումրու թիվ 29 հիմնական դպրոցի ռազմագիտության դասարանն անվանակոչվել է 1992 թվականին Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկներ Լեռնիկ և Լևոն Մաթևոսյանների անունով։ Որոշումը կայացվել է դպրոցի աշակերտական և մանկավարժական խորհուրդների և երկրապա կամավորականների միության մարզային մասնաճյուղի անդամների համատեղ նախաձեռնությամբ։ Երկվորյա եղբայրներն ու նրանց երեխաները սովորել են հենց այս դպրոցում։ Հուշերը շատ են կատարված գործն անգնահատելի։ Որդիները սկզբում ինձ չէին ասում, թե ուր են գնում, հետո իմացա, որ ընդգրկվել են առաջին կամավորական ջոկատում, արցունքն աչքերին պատմել է Լեռնիկ և Լևոն Մաթևոսյանների մայրը։ Չենք թողնի, բայց իրանք կեշտային, ես չեմ կրնացի իրանց դեմն առնի, չեմ կրնացի, որովհետև իրանց այրան մեջը նեկար, գնացել են էլիքսեմ, նստացուցերից, տղաճանը եկավ Երևանից, որ հետ եկավ, ոտքերը չխոշ ցավագը դեստեղից Երևան ոտքով գնացել են Սիլհերիչյան, որների տագնել իշխի, ինչ ինչ որի պածեր, մերը Սավաբոր իմանաս, ինչ է մերս, ինչ է Սերը բալաճան, Սավստից Երևան ոտքով գնացել ենք նստացուցերի, Սա մեր ճան, ես հեշ մարդու մար չեմ եստա, ես իմ հողիս մար կեշտամ, ես իմ ժողովրդի մար կեշտամ, ես իմ երեխեքիս ընտանիքի մար կեշտամ, չեմ նստի Դոմիգի կողքնուր, Կաթուշկի երեխի սբանը։ Քանի որ իմացանք, որ Լեռնիկի և Լևոնի երեխաները սովորել են մեր դպրոցում, միտք խղացավ դպրոցի դասարաններից մեկը կոչել Լեռնիկի և Լևոնի անունով։ Եվ դպրոցի աշակերտական խորհուրդը խնդրանքով դիմեց ինձ, իսկ ես էլ մանկավարժական խորհրդին, և սիրով ընդունվեց այդ առաջարկը ու սա արդեն իրականություն է, որ մենք դպրոցում մենք ունենք Լեռնիկ և Լևոն Մաթևոսյանների անվան դասարանը։ Անմնացորդ կերպով հայ ազգին ու ազատագրական պայքարին նվիրված խիզախ մարտիկներ, թիվ 29 դպրոցի շրջանավարտներ, երկվորյա եղբայրներ, Լեռնիկ և Լևոն Մաթևոսյանների անունները։